Երեք սխալ, որ մենք կատարում ենք նախաճաշի ժամանակ։ Առաջինը՝ նախաճաշում ենք սուրճով։ Ավելի լավ է խմել մեկ բաժակ գորշ ջուր, ինչը խթանում է աղեստամոքսային տրակտի բարելավմանը։ Երկրորդը՝ նախաճաշում ենք թխվածքաբլիթով, քաղցրավենիքով, ինչն էլ օրգանիզմում արյան մեջ շաքարի մակարդակը ավելի է բարձրանում։ Հետագայում տանում է քաղցրի պահանջի։ Երրորդը, ամենակարևորը, նախաճաշը բաց եք թողում։ Օրվա մեջ ավելի շատ եք սովածանում և մեր օրգանիզմը չի ստանում միկրո, մակրո էլեմենտներ, սպիտակուցներ, օգտակար ճարպեր, սննդանյութեր։ Եվ հետագայում ավելի եք շատ սովածանում և սկսում է քաշի ավելացում։ Ովքեր ցանկանում են նորմալ նախաճաշել, մեկնաբանությունում դրեք պլյուս, կմանրամասնեմ։